Լավագույն դեպքում Գվատեմալան կարող է կրճատել հաշվի տարբերությունը։ Մխիթարյան նորից մտնում է իր տարերքի մեջ, Մխիթարյանը։ Փոխանցում, լավ փոխանցում, հրաշալի փոխանցում, Բադոյան, հարված եւ 7-1։ Ջախջախում է ուղակի Հայաստանի հավաքականը Գվատեմալայի դիմ։ Զավեն Բադոյան եւ ամեն ինչ սկսեց Մխիթարյանը նորից։ Թիմի ոգին է ուղակի Մխիթարյանը։ Թիմի անվիճելի առաջատարը, թիմի գլխավոր գործող անձը, հա տեսեք, որտեղից է սկսում Մխիթարյանը այս գրոհը։ Ինչպես է շրջանցում երկու խաղացողի եւ ճիշտ ժամանակին փոխանցում կատարում Բադոյանին։ Բադոյանը թվում էր մի պահ հապաղել է, այստեղ ինչքան էլ հապաղեց, բայց կարողացավ հարված կատարել ու ստիպեց դարպասապահին սխալվելու։ Զավեն Բադոյան հաշիվը դառնում է 7-1։